Դրա համար, եթե ուզում ես շատ հեռուն գնալ, չպետք է ակնկալել, որ ճանապարհը հեշտ կլինի։ Հատկապես հիմա, այո, մենք ապրում ենք այնպիսի մի շրջանում, որ այո, դժվար է գումարների հավաքագրումը, բայց դրա տակ կա գաղափար։ Եւ ես այդ դժվարություններից չեմ վախենում, ինչի համար, որովհետեւ տեսնում եմ ուր եմ գնում, որովհետեւ տեսնում եմ այս քայլերն անելուց հետո մենք ինչ արդյունքներ կունենանք։ Ու հատկապես, այո, հենց հիմա է պետք, որովհետեւ եթե մենք ուզում ենք ունենալ ուժեղ սերունդ, պետք է հիմա գործել, չմտածել, որ պայմանները լավանան, հետո մենք կարողանանք անել, որ կարողանանք անել։ Պետք է ինչ-որ մի բան անենք, որ ունենանք այն, ինչ որ ուզում ենք ունենալ։ Հիմնադրամը շատ նոր է, նախագիծը արդեն կա։ Կարելի է ասել, դրանք ոչ թե մարզադպրոցներ են, գեղեցիկ պատեր, որտեղ երեխաները կարողանան զբաղվել միայն սպորտով։ Կառույցը կոչվում է ՆԱՎ, ՆԱՎ բազմաֆունկցիոնալ մարզակրթական կենտրոն։